թուրքից եք վերան։ Հարուստին տված գերանը չոփ է, աղքատին տված չոփն է միշտ գերան։ Հետո բռնում եք ինձնից նեղանում, երբ որ ասում եմ, թուրքից եք վերան։ Քնում, հելնում եք սոսկ հաշվարկներով, թե ոնց շատ առնենք, ում խաբենք, չտանք։ Ահա, այդպես էլ ցրված աշխարհքով էլի ազգովի իրար չգտանք։ Ռուսաստաններից մինչ Ամերիկա, Եվրոպաներով մենք իրար խաբում, մատնացուցելով, թե հայրենիքում ինչպես են ոմանք երկիրը լափում։ Այնինչ ամենուր նայում ես նույնն է, ու էլի հայը հային է սպանում, ու իր բաժին քյոռ կոպեկի համար ուրիշի տունը կործաման տանում։ Լրբերի վրա փողեր շախ տալիս, աղքատ հայ տեսած գրպան եք կարում, չգիտակցելով, որ սատանայի մուղամի տակ ենք ազգովի պարում։ Մայր եկեղեցու դուռը չենք բացում։ Ես ինչ, աշխատեմ, տերտերը ուտի, ու երգ ու պարով հրավառությամբ բռնում ենք ճամփան խավար ու մութի։ Ցոփ լկտիության ճոխությամբ էլի, այն ճամփան, որը դժոխք է տանում, մայր եկեղեցուց հեռացած վաղուց աղանդներին ենք մեղավոր հանում։ Դու Աստվածաշունչ գիրքը չբացած, գիրք կարդացողին անուն ես դնում, անխելքներ, դատարկ ձեռքեր շփելով, զինված մարդու դեմ կռվի չեն գնում։ Առաքելական Սուրբ Եկեղեցին, որ դարեր ի վեր մեզ հայ է պահել, որպես զավակներ պարտավոր ենք մենք որդու խոնարհմամբ մոր պես փայփայել ու մերը սիրել։ Մերը, մեր մորը, ոչ թե բամբասենք ուրիշի մորից։ Ախ, Տեր իմ Հիսուս, մեղավոր գայլիս, երբ ես հանելու էս սուրբ ախոռից։ Ինձ գայլ են ասում, կարծելով գառ են, բայց վաղուց ի վեր ոչխար են դարձել։ Այսպես, ոչխարի հոգեբանությամբ եռաբլուրն ենք միայն մեծացրել ու փոքրացրել ենք երկիրը տված, որ դեռ Նոյից ես մեզ պարգև թողել, որի ամեն ծառ, ծաղկունք գեղանի, ընտրյալ տղերքն են սուրբ արյամբ ցողել։ Ստամոքսի համար հոգի ծախելով, սատանային ենք միայն գոհացնում։ Ճոխ մեքենայից, դղյակից այն կողմ, շատ ուղեղների IQ-ն չի անցնում։ Կեղծ ժպիտներով իրար ծափ տալիս, կեղծ նոտաներով երգում, նվագում, բայց ոնց ենք ողբում ազգովի լալիս, երբ դպրոցներում փող են հավաքում։ Վայ մեզ ազգովի, որ մանկավարժին այն օրն ենք գցել, որ փող է մուրում, երբ նրա տարվա վաստակածից թանկ աշակերտներն են հեռախոս բռնում, բայց ողբ, վայնասուն, որ ուսուցչուհուն հանել տվել եք 500 դրամ, հետո բռնում եք ինձնից նեղանում, որ ասում եմ, թե թուրքից եք վերան։ Երբ գիտնականն է քարշ գալիս սոված, թե պետությունն է, գիտեք մեղավոր, ոչ, ազգով ենք այստեղ նզովված, բոլորիս մեղքն է այստեղ ահավոր։ Մեղքը կաթում է այստեղ բոլորից, ու ասեմ նորից, գիտեք որ օրից, երբ մենք պապական քավորին թողած, սկսեցինք կառչել հարուստ քավորից, կեղծիքով անցած պատգամավորից, բախտին զոհ դարձած իշխանավորից, մենք մեզ հասցրինք այսպես այսօրի, այսպես օր-օրի, մեղքով բոլորի, ներքևում հանուն հացի ու փորի, վերևներում էլ հանուն աթոռի, մեր սուրբ ավետյաց երկիրն ենք հայոց, ուզում վերածել խալխի ախոռի։ Տերերը փոխվին, դերերը նույն են, եղած ու չեղած ծամեցին, կերան, հետո բռնում եք ինձնից նեղանում, երբ որ ասում եմ, թուրքից եք վերան։ Բայց շատ չնեղվեք, մենք ապրում ենք, կանք։ Աշխարհն էլ մեզ է հայ ճանաչելու, ու մեր թոռները ձեր թուլեքի պես պապերի համար չեն ամաչելու։ Մենք կանք, կլինենք մեր հայ տեսակով, հանուն ստամոքսի հոգի չծախող։ Ներքևիններին վերից չենք նայում, վերևիններին գլուխ չենք կախող։ Մենք վերև մեր սուրբ Աստծուն ենք նայում, որից է միայն փրկության հույսը, ու շնորհակալ ենք Արարիչ Հորը, որ մեր Աստվածն է Քրիստոս Հիսուսը, որ մեզ սրբության հոգով նորացնում, մեզ ուժ է տալիս ու հզորացնում ու չի կորացնում եղծանքի հանդեպ, պղծված քծնանքի, արժանի միայն խոր կարեկցանքի, մինչ դուք ծափերով կեղծ ակնածանքի մեր ու ձեր միջև անդունդ գոյացնում, ինչքան ուժ ունեք, վիհն եք խորացնում, ու ենթարկելով մեզ հալածանքի, գիտեք, թե դուք եք տեր ու տիրական, ձեր պատրանքներով էս անիրական, այսպես խառնելով անցյալն ու ներկան, թե ապագա կա, գոչելով մեծ-մեծ, մեկդ մյուսից սին, փուչ, դատարկ ու կեղծ, գետին չմտած, ամոթ պարտությամբ, սնափառ դուխով և հպարտությամբ, ձեր ճոխ հարսանյաց հանդեսների պես, կերած, բայց անկուշտ ու էլի չտես, հոգեբանությամբ առանց ամոթի, մի հարսանեկան չստացված տորթի ամբողջ երկիրն եք այսօր վերածել, ոսոխին եղած չեղածն եք բացել ու տորթի նման մաս-մաս նվիրում նրան, ով անցնում, միայն ավիրում ու ցավ է թողում բոլոր տեղերով, ցավ, որ չի բուժվում ոչ մի դեղերով, ցավը չեն բուժում, ցավը չեն սպանում, ցավը լուռ ու մունջ նրանք են տանում, ում որդիները ընկան չպարտված, ձեզ պես ամոթի չդատապարտված։ Ասենք, ամոթն էլ ձեզ համար խորթ է, թե անթասիբը քեզ առաջնորդ է, թե զորքի գլխին կանգնածը հորդ է, կապ չունի զորքում քանի առյուծ կա, քանի գայլ, վագր, զորքն այստեղ արդեն դառնում է նախիր, ու արդեն արի ոչ թող ու փախիր, այլ գլխարկ դրած գլուխդ կախիր։ Գլխարկիդ գրած դուխով և հպարտ, քեֆ կենացներն էլ շուխով և անպարտ։ Բա հիմա ինչու դուխով չեք գոչում, երբ թուրքն է թքում հայհոյանք տալիս։ Եթե չգիտեք, ասեմ, թե ինչու։ Շատերի համար անձրև է գալիս։ Թուրքի այդ թուքը անձրևի նման դարձավ երազած նրանց մանանան։ Մեր այգիները արյամբ են ցողվում, նրանց բախչեքն են թուքով ողողվում։ Հա, հորթի, զորքի պահով էլ ասեմ, վրաս չկարեք, էդ ես չեմ ասել։ Ասել է դա մեծ մակեդոնացին, մեր նժդերներն էլ նրան ցիտեցին։ Ու դա ինձանից շատ լավ դուք գիտեք, ինձ գոնե ուրիշ հոդվածով դատեք։ Իսկ եթե անգամ բանտեք կամ սպանեք, ինձ էլի պիտի ճիշտ հանեք։ Սպանելուց հետո, երբ որ կհիշեք, թե ձեր պապերը ծախել, մատնելով ու ստորքաշությամբ, ինչ մեծ տղերքի գլուխներ կերան։ Չէ, ես փոքր եմ մեր մեծերի մոտ, բայց դուք ձեր պոռնիկ պապերի նման կաք ու կսատկեք թուրքերից վերան։